Դավիթի սերունդեն զորավոր թագավորիմը ծնունդ պիտի դամ, վարած պիտի բահեմ իմ մոծյալիս ջրակը, ընթերցում ելքի քիրքեն։ Դերը Մովսեսին պատվիրեց ըսելով. Ընդիր համեմներ առ 5 լիտր հեղուկ ըզմուրս եվանոր գեսին չապ, այսինքն 2.5 լիտր անուշահոտ գինամոն, 2.5 լիտր անուշահոտ խունգեղեկ,
եւ գասիա 5 լիտր սրբարանի մեջ օգտագործվող ծանրության գշիրին համաձայն, նաեւ 6 լիտր ցիտայուղ ար։ Յուղագործիմը ըրածին նմանությամբ զանոնք խառնելով օծման սուրբ յուղ շինե, որբեսի անիգա օծումներուն համար գործածվի։ Անով պիտի օծես հանդիպման վրանը եւ դասնապանյա բադվիրանները բովանդակող դաբանակը, առաջավորության հացի սեղանը եւ անոր բոլոր անոթները, աշտանակը եւ անոր բոլոր գործիքները, խունգի սեղանը, ողջագեղձին սեղանը իր բոլոր գործիքներով միասին եւ ավազանն ու անոր խարիսխը, այդ ձևով զանոնք պետք է Աստծո հատկացնես, որբեսի միայն Աստծո գործածության սահմանված լան։ Այնուհետև, ինչ որ անոնց տպչի, Աստծո հատկացված պիտի լա։ Նույնպես պիտի օծես Ահարոնը եւ անոր որդիները, եւ զանոնք Աստծո հատկացնես, որբեսի ինձի ծառայեն իբրև քահանա։ Ընդերցում Հովանես Արաքյալին թարագան առաջին նամակեն։ Սակայն թուք Սուրբ Հոգին բարգև ունիք, որովհետև անով էր որ ձեզ օծեց Սուրբը Քրիստոս, և դուք գիտեք ամեն բան, այս նամակը ձեզի կգրեմ, ոչ թե որովհետև ճշմարտությունը չեք գիտեր, այլ ընդհակառակը, հաստատելու համար թե գիտեք ձայն, և թե ճշմարտութենեն ոևէ սդություն չի ձնիր, հետևաբար ով է սդախոսը, եթե ոչ ան, որ կուրանա թե Հիսուսը Քրիստոսն է, Քրիստոսի հակառակորդն է այնպիսին, որ կուրանա թե Հայրը և թե Որդին, որովհետև ով որ կմերժե Որդին, Հայրն ալ մերժած կլա, իսկ ով որ ընդունի Որդին, Հայրն ալ ընդունած կլա։ Հետևաբար դուք ձեր սրդի մեջ պահեցեք տիրոջ խոսքերը, որը սկիզբեն լսեցիք, եթե ձեր մեջ պահեք ինչ որ սկիզբեն սորվեցաք, դուք ալ Հորը և Որդին միացած պիտի մնաք, և ասի գա նույն ինքն հավիտենական կյանքն է, որ Քրիստոս մեզի տալ խոստացած։ Ալելույա Օրդի, խաղաղություն ամենեցում։ Աշագերտքն հարգացան և ասեն, ընդեր է գորուստը այդ յուղույթ
Զի մարդեր վաճարել ստա մեծակնի եւ դալ աղ կատաց Գիտաց Հիսուս եւ ասեց ծնոցա Զի աշխատարնեգս գինըդ Քործ մի փարի քործյաց թայիս Ամենայն ժամ զախկադս ընցես ունիք Հայցիս ոչ հանաբաս ընցես ունիք Արգանել տորած յուղըդ իմ մարմինիմ Արի թաղելոզիս նշանակյաց Հայց ասեմ ձեզ Զի ուր եւ քարոզեսի ավետարանս այս Ընտամեն այն աշխար Խոսեսի եւ զորարարդա Իշավակ Քնդրեսուք հավատով միապանության պիտի առնես, Ի ժողովրդության շնորհ հյուրարասե ի վեր ամեր, Դեր ամենագալ Եսուսե եւ ողորմեսի. Ով մեր հայրերում Աստվածը ողորմած դեր, Թուն մեզ ստեղծեցիր, Եվ անմահության սահմանեցիր, իսկ երբ հանսարգվին հավանելով քու պատվերից թեմ քացինք եւ հանցանք գործեցինք, քու վճիրովդ ենթարգվեցանք մեղքին եւ մահվան, սակայն թուն քթացիր քու ցերքովդ ստեղծված դերուս, Եվ ուզեցիր վերստին գյանքի գոչել մեզ, Քու միածին որդիից մեր դիրոջ Հիսուս Քրիստոսի գամքով, Որ մեզի ավանդեց այս քահանայությունը, Որ թժվար է միտքով հասկնալ ու խոսքով պատմել, Անիկա նաև մեր մեղքերում ծանրությունը եւ ամոթը իր վրա առնելով այս երկնային խորհրդին հրավիրեց մեզ եւ մկրտության չուրով ու Սուրբ Հոգիով մեզի համար փրկության նոր ճամփա բացավ Իր ողորմության ծնծությունը շնորելով մեզի, Արդ թուն ինքըց ով դեր մեր, խոնարհե եւ լսե ծարաներուդ աղաչանքը, Քու արած ողորմությունը ծխրգե ցիթենիի այս յուղին, որ դվիր մեզի, որպեսի օգտակար ըլլավ եւ ամփոչ մարդկության փրկության ծարայե եւ քու սուրբ եւ բարերար հոգիից շնորհներով լեցուր մեզ ով դեր որպեսի քործակից թառնանք մեզի եւ իր լրումին հասնե քեզի սահմանված սուրբ խորհուրդներն ու պաշտամունքները, որոնք կգադարեին քու փառքիդ համար, որպեսի արժանի ըլլանք մաքուր սրտով փառավորելու քեզ Աստվածդ, որուն գերգրվակեն հրեշտակներն ու հրեշտակապետերը, Ոգեղեն աշխարհի աթոռներն ու դերությունները, պետություններն ու զորությունները, որուն թիմած կանգնած են չորս թեմք ունեցող պատվական կենդանիները և անոր փառքի աթոռին շուրջը կանգնած են բազմաթեմ և համակաչկերով լեցում վեցաթև սերով պեները ու կերով պեները,
որոնք երկու թևերով իրենց թեմքը գծածկեն, երկուքով իրենց ոտքերը, իսկ երկուքով ալ թռչելով իրենց ցայն գուտան, եւ անթաթում աղաղագով ու անլրելի շրտներով հաղթական օրտություն գերքեն, խոչելով ու պատանելով. Եվս խաղաղության ըստ դեր աղաչեսուկ ընկալգեցո եւ ողորմյա օրդնյա եւ օրդվո եւ օգվույն սրբով աժմ եւ միշտ եւ ավիդյանս հավիդենից ամեն Աստված, որ քու փառքովդ մեծ ես եւ սքանչելի։ Քեզ սիրողներուն հետ ուխտդ կպահես եւ կողորմիս։ Եւ մեղքերու թողություն շնորեցիր քո սուրբ որդի ձեռքով։ Անով նորոգելով կյանք անոնց, որոնք մեղքերու մեջ հինցած էին։ Դունես, որ իմաստուն կդարձնես քույրերը եւ կկանգնես ինկացները։ Կսիրես արթարները եւ կպահպանես չքավորները։ Դունես, որ մեզ խավարեն ու մահվան տիրապետութենեն հանեցիր։ Բանտարկվածներուն ըսիր ելեք եւ խավարի մեջ մնացածներուն ըսիր հայտնվեցեք, որովհետև մեր սիրտերուն մեջ ծագեցավ քու Քրիստոսի գիտության լույսը, անոր, որ աշխարի վրա հայտնվեցավ եւ մարդոց մեջ ապրեցավ եւ զինք ընդունողներուն իշխանություն տվավ Աստուծո որդիներ ըլալու։ Վերստին ծնունդով մը փրկեց մեզ, որդեգրության
շնորհքը տալով։ Իս Սուրբ անունը կրելու պատիվը տվավ մեզի եւ մեզ բանսարքվին բռնութենեն ազատագրելով իր թագավորությունը փոխադրեց։ Tun polorin dere çuzesir hin uhtin hamatçayn zoheru arino makrel bekzere ay sup yugov nishan mtrir kezme vaxtoknerum vra kuparer ar hokiyov gnkelov zanon mezi yevs dur ay shnorke yev ajani ere nur uhti zaraner allalu vorbesi ojenk Kuzovurtut var kumiyaznit Arinov Şahetçar yev anon Kristosi hodelan tarnalov takavorner u kahananer surp askmı yev ku sepagan jovurtut an havat gençağı yev aşkarik çangutunları heranan mernin mehkerun amar yev abrin artarutyan hamar irens vra arnilov Քրիստոսի զորությունը եւ դեր դառնալով այս օձումով քալիք բարիքներուն Արդ ով դեր ամենասուր հոգի զորությամ Թող այս յուղը լացն զուտյան յուղ Լուսավորս քեզ Թակավորության օձում Հոգիներու եւ մարմիններու սրբություն Հոգևորական շնորհ, յանքի բահաբան, արդարության գնիկ, բոլոր չարախոսության դեմ, մարդնչող և հաղթող հավատքի զենք, օդին մաքրություն, սիրտերուն ծնծություն և հավիտենական ուրախություն, որպեսզի վերստին ծննդյան այս յուղով բոլոր օձվողները Բադգարին աստծմե եւ անվախ մնան հակարագորթեն եւ Թադաստանի օրը քութի մածդ կանգնած երկնքի ասխերուն պես հայլին սրբերու բայձրությամ առանց արատ կամ աղդմը ունենալու այլ քուբարքեված այդ շնորքովդ հարի քորձերով հաստատված Հավիտենական հանգստին արժանանան եւ քու Քրիստոսիդ որ մութիամբ ու կտուտյամբ ըստանան հաղթանակի եւ փրկության տրոշը քեզ հետ միասին հարկ եւ զորություն անոր Սուրբ Հոգիդ հետ աժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն Վասն կդանելով մեզ զորմութիանն շնոր սարաչի դյարն ըս դեր աղաչեսու Դեր բողորմիա Վասն թունելի լինելով աղաչանած մերոց որբես խունք սարաչի դյարն ըս դեր աղաչեսու Դեր բողորմիա Վասն առաջագա յուղույս ըս դեր աղաչեսու Դեր բողորմիա Վասն զի օրտնելով սրբես է եւ լծուս է ամենայն շնորհով Եվ հոգով սրբով ըս դեր աղաչեսու Դեր բողորմիա Եղիցի սա ամենեցուն որ դյարնակրին սովավ յուղ սնզության եւ սկես լուսոս դեր աղաչեսու Դեր բողորմիա Զողորմություն եւ սկտություն ի դյարն է խնդրեսու Դեր բողորմիա Եվ եւս մի ապամ վասն ճշմարիտ եւ սուրբ հավատույս մերոս դեր աղաչեսու Իշիա դեր եւ բողորմիա Սանցինս մեր եւս մի միանս դյարն Աստուծո ամենագալիտ հանցն արածու Դեր բողորմիա Բողորմիած մեզ դեր Աստված մերս մեծի բողորմության կում ասասուկ ամենեքյամ միապանությամ Դեր բողորմիա Դեր բողորմիա Դեր բողորմիա Մոդեսեք Հավիտենական Թագավոր իր լրումին հասնելու համար այս արարողության խորհուրդը
Tarsial kezi gnzayenk ais surp myrona surp yegegetsit ais tangakin gnikə vorov mer hokineru yeragner gknne gginken tu anunogat takavoragan markareagan yev kahannayagan nshane asiga jishmarit khorhurtma iskagan gnik vorov mezme vaghtsognerun vra nshan mtrir vor bezi garenan zerts mnal charin ageghen vorovedev ov der inchpes vor manugnerun nakh gagugh geragur petkedal ayn bes inchpes ku havadarim zarat bogos kez miatsno nernu asvadzayin khorhurts entunelu badrasto ner havatki noradzin manugner hamarelov nakh gat khmtsuts anonts Nahkan hastadun yev gadarial geragur dal jisht aitpes al hima menk al myrona iprev gat kbatrasenk yev gmadutsanenk vor bezi asiga satsovnera polor dal arjani lan entunelu hastadun jishmarit yev yergdayin geragur mer diroch Hisus Khristosi shnorkov anov yev anor het park yev badiv Եվ շնորհակալություն կվերարարկեն քեզի հորդ եւ ամենասուրբ հոգիդ Հավիդյանս Հավիդենից Նշանեցավ առ մեզ լույս երեսած կոց եւ յեդուր ուրախություն սրդից մերոց ընթերցվածս Եսայա մարգարե եւ արասե դեր սապավով ամենայն հետանոսած իլերին սայս մի արծեն ուրախություն արծեն քինի Օծին յուղով իմռո բարձելով եւ անգլիցին իլերինս այս միկ Պատմյա զայս ամենայն հետանոսած զի այս խորուրդ է ի վեր ամենայն ազգաց զորացավ մահ եւ եգուլ եւ դարձյալ եհադ աստված ամենայն արդոսր ամենայն երեսած Եվ
Ես նախադին ես ժողովրդյան եպարց համենայն հերգրե, զիպերանդյան զայս խոսեցա։ Ընտերցում Հովանես Արաքյալի ընդհանրական առաջին նամակեն։ Այս բաները ցեզի կգրեմ, որպեսի չլատե մեկը մեզ մոլորեցնե։ Քալով ցեզի, որքան ադեն որ ձեր մեջ կմնա Սուրբ Հոգին, որով Քրիստոս ձեզ օծեց, բեչունիկ ուրիշ մեգեն սորվելու։ Հոգին ինքը սորվեցնե ցեզի ամեն բան, եւ կսորվեցնե ճշմարիտը եւ ոչ թե սդությունը։ Ուստի Քրիստոսի միացած մնացեք, ինչպես որ Սուրբ Հոգին ցեզի սորվեցուց։ Այո, որդիակներս, Քրիստոսի միացած մնացեք, որպես իր քալստյան օրը, երբ ինք հայտնվի, ամոթով չմնանք, այլ համարձակորեն գանքնինք իր թիմաց։ Ալելույա, ալելույա, վասնայ սորիկ օձս կեզ աստված աստվածքո, յուղով ուրախությամբ արավել քան զնգերս քո։ Ալելույա, օրդի խաղաղություն ամենեցուն։ Հազությամբ վարում Սնկո ավետարանիս Հիսուսի Քրիստոսի որսովանում Հազում գելին հեուսաղեմ, իկավարե անդի հարաճակույն կան ըզադիգն, զիսրպես են զանցիս յուրյանց, խնդկեին ես Հիսուս, և ասեին ընդ մի միանց, մինչ կային իդաճարին, զիար տվիցեզ, եթե ոչ կայցե իդոն այսր, բատվեր դվյալեր քահանայաբետիցն և փարիսեցվոց, զիթե ոգի դասե, թե ուր է, հուշագեսե ըզնման է զիգալցին ըզնա, իսկ Հիսուս վեց ավուկ առաջկան ըզադիգն, եգնի պետանյա, ուրեր ղազար ըզմերյալն, զորհարույցնի մերելոց, և արարին անտնմանտրիս, և իսպասուգար մարդա, և ղազար մի էր իպազմելոց ընտնմա, իսկ մարեմա արյալ լիդր մի յուղոն արդյան ազդվի մեծակնո, ոց զոցն Հիսուսի, և հերով յուղով մակրեր զոդս նոցա, Եվ դունն լի եղև իհոդո յուղով։ Նոր որդություն ընթայցվածոց մաղթանած մադուցան եմ կարաչիքով հայրահանսկիս, որդի անժամանակ, ոգի մշտնչեն ավոր, մի աստվածություն և զորություն, որ ոգոյացան էյություն,
imanaliats dare inas oros eputium or pastels anger biger baran orof hapmam havarin harpi agam mergatsial luhusu sagain ոչնանդես եղյալիք են պարերար, ահա ընգալցիսը զբաղադանց ժողովելոց, հաղաց տարաչի գաղոց մամյույն, ընդունելով արիք են շնոց. Հովավետ, հովոք և աշտոնեքի, ասերս և ասմիդս վերամպարնամք արմերսա մեհից ժամանյալ, մեզ ամհերանալ հիմնալով իմեջ, Հանում կոժողովելոց, ըստալիրում եգեղեցվող, կոզնց այալց իկոյոց բարգևաց, եվ սոգոյդ միացով աներևույդ զորություն, Ընդյուս նաշ հերևենի, իզվարդուս յուն տարդ մեծելոց հոսում։ Եջեր եգեղեցվո ընգել անդի իմամ արդին զորություն, եղիցի սանշանի, Ագատ նախահրավեր գոչելուն, արգայությունըդ եգնից, անգալցիս ազբաղադանց ժողովելոց հաղաքս առաջի գա ոցման յույս, ընդունելու Արիք են շնորս, ահա չեմ, ուրդը եմ ավորյան։ Հերակունի էհիտ կտությանը, Սպարգևս շնորհի ազեմ հաղես պարելի շնորյա, սովաս հաղություն եգեղեցվո և ընցովին բաղավարյա, Եսի հաջոյս, եվ իսկոբոսով, եվ վարդաբետով, կանայու, եվ սարգավակով, եվ բարդաբետով,
social sanita karkayutyan sorish noriv vasakyal zorabedok yev zoraganok vane el seragagan zorhutyuns vocho zelots Avaras kesti borgem ya sovaviev darerats parechos utium usociev dangot saradaves adhaper utium ishya Ant nosin evos mes an shech koluson yev pa Kan polor kadar yal parkevnere. Kuş nortnere çnor hemezi. Anarjan zaranerut. Vorbesi garen angay smet. Yev genarar horurtin spasavorel. Amenazor hokit kırge. Aistek tırvaz ays mironim vra. Yev zayn tarçur. Takavoragan otzman yut. Hoke vor çnor. Mer yankerun nor yank. Yev mer hokinerun. Մարմիններում բահաբան եւ սրբացուցիչ ծնծության յուղն է անիկա որ հին ուխտի օրենքի մեջ պատկերվեցավ եւ նոր ուխտիտ մեջ բացահայտվեցավ անով է որոծվեցան քահանայապետները մարգարեներն ու թագավորները ինչպես որ դուն ինքդ օձեցիր սուրբ արաքյալները իսկ անոնք օձեցին մկրտության Ավազարեն փոլոր վերստին ծնածները եւ զայն փոխանցեցին եպիսկոպոսներում ու քահանաներում որոնց ցերկով մինչև այսօր վերստին ծնան եկեղեցվո զավակները Այո ով դեր ամենագալ աստված այս միրոնին վրա թողի չնե նաեւ Սուրբ Հոգի երկրպակելի շնորհքը Որբեսի այս յուղը ըլլա անաբագանս կես գադարելության գնիկ եւ ամփոխչացում աստվածային ավազանի մեջ մգրդված ները տրոշմելու համար Որբեսի ումիածին որդիդ անունով իրենց վրա առնեն Քրիստոնյա սուրբ անունը եւ ամենասուրբ Հոգիդ միջոցով դառնան քեզի ծանոթ եւ ընտանիք Բոլոր ծարաներդ այրթեգին մաքուր բահեոքիով ու մարմինով որբեսի զերծ մնան բոլոր չարիկներեն եւ բրգվին բոլոր մեղքերեն այս սուրբ նշանիտ միջոցով ճանչնան կողարգված անաբագան փառքը սիրելի ըլլան սուրբ հրեշտակներուն եւ ահա որ երևին ամենաչար
եւ ամակուր ոգին եւ լանկուս եպագան ժողովուրդը կանայական եւ թակավորական փարքով սուրբ ազգը այս միրոնին գնիկով ամբից դարձած եւ իրեն սրդերում մեջ բնակված ունենան Քրիստոսը քեզ մո միասին ով հայր ամենասուրբ ոգիդ որոս սուրբ ես ով դեր մեր ասվածը եւ սուրբերում մեջ կպնագիս քեզի հորը որդիդ եւ սուրբ ոգիդ կվայելեմ պարկը այժմ եւ միշտ եւ հավիդյանս հավիդենից ամեն երբ Tımnatsutsanem ıskez nüt sito hanum hor amenagarogi vor arar zergin siev zergir yevz zov yevzor inosa si amenayn nerkorzutyun sadanayi yev charutyun nora Եթե իցե իքեզ լիցի իքեն հերացյալ որբեսի օրհնությամբ զորասիս հոծյալցն քեւ դբավորելս հոգին սուրբ հանում հոր ամենագարողի եւ որձվո դյարն մերով Հիսուսի Քրիստոսի աժմ եւ միշտ եւ ավիդյանս հավիդենից ամեն Արդար եւ ուղիղ է դևականորեն Եվ ամեն դեր ճշմարտությամբ հարավորել քեզ, ով դեր ամենագարող հայր, հավիդենական աստված, որ աշխարհի սկիզբին ու քտությամբ դրված բազմապատիկ բարգևներուն գարգին, նաև հրամանդվիր հողին, որ պտղադու ծառեր հուսցնե, որոնց մեջ ստեղծեցիր ու մեզի դվիր նաև սաղարթակեղ, Ziteni zarı, yev martik anor bduğu kagelov, anget set kametsin, voray surp müronin himnagan nütne. David markaren, surp okin şnorkov zayn hervent idelov, sağmosin meç gerker. Mer sırderun urahutyun dvir, ziteni im bduğen. Nuinbes yer başkarı çırhegegov makrevetsav, Մինչ տաբանը ջուրերի վրա գծփար, աղավնին մխիթարության եւ ջուրերուն ցամքած լալունի պրև նշան, ձիթենի դերևը բերավ, անով ավետելով այն հաշտությունը, որ աշխարհին մարգևեցավ, իսկ վերջին ժամանակներուն այս խորհուրդը հստակ կերպով մտկերուն մեջ պատկերվեցավ մգրդության ջուրով, որով գլվացվին բոլոր մեղքերը, Եվ այս ձեթին օձությամբ որ հոգիները կզվարթացնե Ասոր համարալ յաղաչեն քեզի ով դեր քու որդիդ մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի միջոցով գխնդրենք քեզ մե որ քու բարեհաճությամբ օրդնես եւ սրբես արատ բարգևներու խորհրդանիշ այս նյութը եւ քու օրդությամբ Այս յուղին միացնես Սուրբ Հոգիդ եւ Քրիստոսիդ զորությունը, որուն անունով այս միրոնը օձություն կոչվեցավ։ Ասով էր, որ օծեցիր քահանաները, թագավորները, մարգարեները եւ վգաները, որպեսզի ասիգա հրգության օձում ըլլա անոնց համար, որոնք նոր կյանքի գուքան չուրով եւ Սուրբ Հոգիովդ մգրդվելով։ Որպեսի ասով երկնավոր օգնությունը ունենան միածին որդիդ եւ մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի ցերքով անոր հետ քեզի եւ Սուրբ Հոգիդ կնձայենք մեր երկրպագությունը այժմ եւ հավիդյանս հավիդենից ամեն
Եվ եւս խաղաղությանս դեր աղաչեսուկ, ընկալ գեսո եւ ողոր միա օր, միա օրտնություն եւ փառք, հոր եւ օրծո եւ օգույն սրբով, Աժմ եւ միշտ եւ ավիդյանս ավիդենից, ամեն։ Սուրբ ահավոր անուն, լույս հորմեն ծակած լույս, բոլոր գոյությանց ասվածը եւ ստեղծիչը, փափակները գադարող ով դեր Հիսուս Քրիստոս, Աստծո որդի, որ հորդ եւ հոգի տետ միասին, արարիչնես դեսանելի եւ անդեսանելի արարածներուն, Թուն, որ անթերի ամբողջությունն ես եւ միշտ եղած ես, ճշմարտաբես մեր բնությունը արիր, որբեսի մեզ բոլորս լեցնես քու լեցնությամբդ, օձես քու օձությամբդ եւ օձում դառնաս բոլոր քու աննդ գրողներուն, միայն քեզ գտավանինք ասված եւ թակավոր, ճշմարիտ օձյալ, օձյալներեմ փարապանված ու երգրբակված միշտ անցյալին թե ներկայիս։ Թուն, որորդության այս նույթը ցեթը մեզի շնորեցիր, որպեսի հոգիներու ջալակայտ դառնա, միտքերուն լուսավորություն, երեսներուն խաչագնքում, շրթունքներուն պաշտպան, հոգիներուն զորություն, թևերուն դեմ հաղթո, ցավերու պարադիչ, գույսերուն բահբանություն, մանուկներուն աջում, ձերերուն սնուցում, նվիրյալներուն ծերնատրիչ եւ տակավորներուն բսակ, որովհետեւ այս օրդնապարնյալ միրոնը հրաշքներ գործե եւ սկանչելիքներ ու զարմանալի բժշկություններ գկատարե, այս սուրբ յուղը, որ քու իմաստությամբ գարկեցիր, ով Հիսուս, նաեւ մարգարեները գործե, արաքյալները գհանե, վարդապետներ գպատրաստե եւ մեր մեղանչական բնության ծնունդներուն վերստին ծնունդ տալով, Աստուծո որդիներ դարձնե, եւ այս կյանքի մեջ մաքուր գենցաղի հետևողները, այս օձությամբ հրաշալի օրենք ու երկնային բարձրությանդ հաղորդագից դարձնե։ Արդ, որովհետեւ այս բոլոր բարգևները քու շնորհքներդ են, ով օրհնապանյալ որդի Աստուծո, Թուն ինքդ տնորինե, որ մեր աղաչանքներ իրենց բարի գադարումը գտնելով, քեզ փառավորելու պատճառը լան, եւ շնորե, որ մեղավորներուս համար այս լուսանույթ ցեթը աներևույթ մեր վերքերուն բժշկության առիթը լա, վիշապին մահացու դույներուն պատճառած վերքերուն վրա գաթե ծուռ փրկության այս յուղեն, ասով ողորմե մեզի, Կավություն դուր, բժշկություն բարգևե, շնորհք պատրաստե, երանություն արադացերնե, ասով օծվողները թող հարսի մեզ փարավոր գերբով բջնվին ու զարդարվին իրենց հոգիով, ասվածային այս կրագը թող քուրամը լա իրեն մոտեցողներուն համար, հող մեզ անոր մեջ մխելով գրգին երացնե, ոչ թե այրելու, այլ մաքրելու համար, ոչ թե անմաքուր բահված կլալուն համար մեզ խավարին թադաբարդելու, այլ լույսով բայձարացնելու համար, որպեսի զայն մաքուր բահելով եւ մեր հոգիներուն միախառնելով այս գրագով սրբվինք, ասով սնանինք եւ լուսավորվինք, ասով արդարանանք ու թակավորենք։ Çertir. Ve
Ortnutyun ir park hor ye bort ho ye bok mun serpo ajm ye misht ye babidyans abidenits amen Arts ov miak khnamagal tartsial kezi gpartsatsnenk mer serderum tserkere mer lesunerum ushertnerum ardaperats hezutyam miasin tun vor bogormats es der Kez mehen togner us bagadankı Ais mirono bahemes Bor ajım astvazengal pemit arçev yegazeng kezi yergerbakelu Poloris mehkerun togutyun şnorhe Yev ais mironin ozutyamp Kezi hagortvats ais vogch jogovurtu amratsul der pasma hnar vishabin hagaragutyunnerum u charutyunnerum tem vorbesi ais makrutyam pahpanvin minchev irens gyanki vakhjana Holoros miasin mi ein kezi kohapanutyun gnzayenk Tsaynagits tarnalos seropenerum Surp surp misht yev miak surp vor havet yev antatrum Երկացայնությամբ կպարապանվիս հորը եւ ամենասուրբ հոգիիդ հետ աժմ եւ միշտ եւ աբիդյանս հավիդենից ամեն Thank you.
այժմ գհրավիրենք կերաշնոր դեր շահան արքեպիսկոպոս Սարգսյանը մեր եկեղեցու տարավոր ավանդության համաձայն վեհապար հայրապետին հանձնելու վարդի յուղը։ Այժմ գրավիրենք կերաշնոր դեր մուշեղ արքեպիսկոպոս Մարդիրոսյանը մեր եկեղեցու տարավոր ավանդության համաձայն վեհապար հայրապետին հանձնելու պալասանը։ Այժմ գհրավիրենք Արցախի թեմի առաջնորդ կերաշնոր դեր Վրդանես եպիսկոպոս Աբրահամյանը վեհապար հայրապետին հանձնելու ամենայն հայոց կաթողիկոսության սրբալույս միրոնը, որպեսի մեծիդան ընգիլիկիո կաթողիկոսության սրբալույս միրոնին խառնվի Սուրբ Էջմիածնի միրոնը։ Եվ այս արիտով Սուրբ Էջմիածնի մայր դաջարի լուսարարաբետ կերաշնոր դեր մուշեղ եպիսկոպոս Պապայանը պիտի արտահայտվի։ Ձերդ սրբություն, կերաշնոր, հոգեշնոր և արժանապատիվ հայրեր և հավատավոր հայորդիներ, առաքելական մեր սուրբ եկեղեցու նվիրական կենտրոն Սուրբ Էջմիածնից, նորին Սուրբ Հոծություն Տեր Գարեգին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոսի եղբայրական ողջույնն ենք բերել մեծի տանը Կիլիկիո Արամ առաջին կաթողիկոսին։ Հայրապետական օրդնությունը և հայրական սերն ու պատգամը հոգևոր դասին և ձեզ հավատավոր հայորդիներիդ։ Սրբալույս միրոնը նվիրական սրբություն սրբոցն է մեր եկեղեցիներում, իսկ մեր օնորդությունը նվիրականացված այն սուրբ արարողությունը, որի սկիզբ է դրել Սուրբ Առաքյալն Թադեոս։ Եվ այսօր այս պահին առաքելահաստատ Սուրբ Էջմիածնում օրտնված սրբալույս մերոնը պիտի հեղվի Անտիլիասի նորաեպ Սուրբ Մերոնին, ի նշան մեր եկեղեցու միության, մեր ժողովրդի միաբանության և անսասանության։ Մեր աղոթքն ու խնդրանքն է առաստված, որ այս նորաեպ մերոնով միայն ու միայն օծվեն եկեղեցիներ և կատարվեն մկրտություններ, որպեսզի մեր հայ զավակները քրիստոնյա մեծանան, լինեն հզոր հավատքով և իրենց կյանքը և նվիրումը բանձրացնեն իշինություն մեր հայրենիքի, Արցախ աշխարհի և մեր մեկ եկեղեցու։ Thank you.
այժմ գհրավիրենք գերաշնոր Տեր Կոմիտաս Արքեպիսկոպոս Օհանյանը Վեապար Հայրապետին հանձնելու Մեզիդան Ընգիլիգիո Կաթողիկոսության Սրբալույս Միրոնը, որպեսզի Վեապար Հայրապետին կողմէ օրհնվելիք Սրբալույս Նոր Միրոնին միախառնվի Մեզիդան Ընգիլիգիո Կաթողիկոսության Տարաւոր Միրոնը. Park
Հոր եւ օրդվո եւ հոգ բույնը սարապում։ Oh,
անուն հոր եւ օրդո եւ օգուն սրբո ամեն սա խորրտալից բահում սրբալույս միրոնի օրդնությամբ բայձարագերբված Անտիլիասի մայրավանքեն գողջունեմ մեր ժողովրդի աշխարհացրիվ զավակները եւ իրենց աղոթքներուն թարգմանը ըլլալով աղաչանքս կվերարակեմ առաստված Սուրբ Գրիգոր Նարեկացիի աղոթասած բարերով Օրհնեմ ես դեր այս սուրբ միրոնով որբեսի անթարնա աղբյուր քավության բժշկության շնորհներու ու երջանկության արդարև կարելի չէ հասկանալ հայ եկեղեցու գյանքն ու արակելությունը խորուրդ ու բատկամը առանց սուրբ միրոնին հայապույր միրոնին կարելի չէ հասկանալ բատմության ահավոր փոթորիկներու մեջ հրաշքը հայ ժողովրդի քոյության առանց հրաշակործ միրոնին հետևաբար Սոսկ դիսական արարողությունը չէ միրոնի օրհնությունը Ան աստուծո էջքն է երգիր ու մարդում բարձրացումը երգինք Աստուծո ու մարդու հաղորդության քերակույն բահն է միրոնի օրհնությունը Սուրբ Հոգվո երկնարար շնորհքներու ներկործությամբ մեր ազգին հոգևոր բայձարագերբումի եւ ազգային վերանորոգման բահ է միրոնի օրհնությունը մեր հոգևոր ու ազգային ավանդություններու արժեքներու ու ապրումներու միախառնումով Խորե իմաստը եւ հրաշազան խորուրդը հայու սրբալույս միրոնին Աստուծո ստեղծագործության փարիկները կան միրոնի մեջ Ցեթի գողքին ավելի քան 40 ծաղիկներու եւ հումներու ներտաշնակ միացումով Իր նյութեղեն քոյութենեն անտին երկնային սրբության ցողն է միրոնը մեր մեղաբարդ կյանքին վրա ու երկնային լույսին ճարակայտը մեր խավար երկնքին վերև Աստվածաշնչական ձագում ունեցող Միրոնին հետ մեր ժողովուրդը շաղախած է իր հավատն ու հույսը իր հայրենիքին հողն ու քարը իր ինքնությունն ու լինելությունը Միրոնին հետ միացուլված են հոգեմտավոր երկունքները մեր հայրաբետներում ու երգինք բարձրացող աղոթքները մեր սուրբերուն Միրոնին հետ նույնացած է մեր ողջ ազգը իր ոգեղեն արժեքներով հոգեկան ջենջերումներով մտքի խոյանքներով արյան վկայությամբ իր քողկոթայով ու հարությամբ Այլ խոսքով
Սրբալույս Միրոնը խդացումն է մեր թարավոր պատմության, իր փառքի ու արյան էջերով, իր հոգիի ու մտքի հսկաներով։ Լոգդիսական գործածության համար սահմանված նյութ չէ Միրոնը, հայ եկեղեցվո ու հայ ժողովրդին համար, հայը երկնային շնորհներով զարդարող ու առաքինություններով թրծող ուժ է ան։ Սուրբ հոգվո շոշափելի ներկայությունն է Սուրբ Միրոնը մեր կյանքին մեջ։ Այսպես հավատացած է մեր ժողովուրդը հայոց երկրորդ լուսավորիչ Սուրբ Գրիգոր լուսավորիչեն սկսյալ, իր կյանքի մռայլ թե ուրախ օրերում, իր պատմության արյունով թե ծաղկավետ ճամփաներում վրա հավատքի աչքերով մեր ժողովուրդը նայած է Միրոնին, հավատքի քայլերով մոտեցած է անոր, հավատքի զորությամ ստացած է Միրոնի թրոշմը, անոր մեջ տեսնելով Սուրբ հոգվո գենսավորիչ, վերանորոգիչ, փուժիչ ու պայծառագերբիչ ներգործությունը։ Իր շնորհապաշ զորությամբ թարեր շարունակ Սրբալույս Միրոնը թարցած է աստվածային օրհնություն մեր կյանքի երկնքին վերև, երկնային բահաբան վտանգներում դիմաց, հզոր վահան չարին ու չարիքին դեմ, անուշափույր պալասան մեր վերքերում ու ցավերում։ Միրոնով գտրոշ մվին Քրիստոսի խորհրդական մարմնին, եկեղեցվո մաս կազմելու գոչված մեր մանուկները, Միրոնով գոծվին Աստուծո և իր ժողովրդին ծառայելու գոչված մեր հոգևորականները, Միրոնով գոծվին Աստուծո դունը թարնալու գոչված մեր եկեղեցիները, Միրոնով գոծվին հայ եկեղեցվո մեջ գործածվելու սահմանված իրերն ու սպասները, Սրբալույս Միրոնի հպումով կսրբակորձուվի հայու կյանքը աշխարհի աբականիչ փառքերում ու մոլություններում դիմաց։ Միրոնը Սուրբ հոգվո շնորհներում ու փարիքներում բարքևն է հայում, ան երկնային հրավեր է թարնալու Աստուծո, երկինքը ապրելու երկրի վրա, ան Աստուծո գեներար ներկայությունն է մեր մեղավոր կյանքի մեջ։ Նյութեղեն Միրոնի ճամփով Աստուծո միածին որդին, որպես երկնային Միրոն կփուրե մեր կյանքի մեջ, և Միրոնաոց հայը կհրավիրե աշխարհի ժխորին մեջ հետևելու իրեն, որպես ճշմարիտ ճամփա, քերակույն ճշմարտություն և հավիտենական կյանք։ Միրոնը խորհրդանիշ է
հա եկեղեցվո անկագդելի միության, արդարև ամենայն հայոց կաթողիկոսության Սուրբ Միրոնին միախառնումը, մեծիդան ընգիլիկյո կաթողիկոսության Սուրբ Միրոնին, եւ փոխադարձաբար մեծիդան ընգիլիկյո կաթողիկոսության Միրոնին միախառնումը, ամենայն հայոց կաթողիկոսության Սուրբ Միրոնին, ինչպես նաև հա եկեղեցվո նվիրապետական աթոռներու մասնակցությունը Միրոնի օրհնության, թե Սուրբ Էջմիածնի և թե Անտիլիասի մեջ բերջախոս վկայություն մնե հա եկեղեցվո նույն և մեկ Միրոնին և հա եկեղեցվո անխախտելի միության։ Մեկ ազգի ու մեկ պատմության, մեր ամպեգանելի պատկանելիության ամրագուր առանցքն է Սուրբ Միրոնը։ Մեր ազգի աշխարհացրիվ զավակները համախմբող, անոնց կյանքին խորք ու իմաստ, ինքնություն ու նպատակ տվող երկնային ուժ է հայու Միրոնը։ Մեր ազգին յուրահատուկ ինքնության ամուր շաղախն է ու խորհրդանիշը Սուրբ Միրոնը, կյանքի այլասերիչ հոսանքներում թիմած։ Մեր ազգի հավերժական երդին բահաբանը, ամբողջականության երաշխիքը, անխախտ միության հենքը և հավատքի զորության գնիքն է Սրբալույս Միրոնը։ Սրբալույս Միրոնի օրհնությամբ մեր եկեղեցին ինքզինք կլնա իր հարազատ էությամբ ու Քրիստոսադուր վկայությամբ։ Սրբալույս Միրոնի օրհնությամբ հայը մասնագից կթարնա իր ազգին ու եկեղեցվո թարավոր պատմության։ Սրբալույս Միրոնի օրհնությամբ մեր պատմության հոգիի ու մտքի հսկաները, մեր սուրբերն ու նահատակները գթարնան շնչող ու շնչավորող ներկայություն հայ կյանքի մեջ։ Արդ Միրոնապուր այս պահը մեր հոգևոր կյանքի վերանորոգման, մեր ազգային ինքնության վերահաստատման պահ է ու միաժամանակ երկնային հրավեր ազգին Միրոնատրոշ զավակներում ի Հայաստան, Արցախ և Սպյուրս աշխարհի։ Մնացեք հավատարիմ, սիրելի զավակներ հայ ազգին, ծեր ճակտին վրա տրոշմված Սուրբ Միրոնին, անոր խորուրդին, անոր պատկամին ու հրամայականին։ Մնացեք հավատարիմ Սրբալույս Միրոնի հավերժական պատկամին, Սրբալույս Միրոնով մենք միագամ ենք և հզոր,
Սրփալույս Միրոնով Հայաստանը, Արցախը եւ Սպյուրքը անպաշանելի մեկ ամբողջություն է։ Սրփալույս Միրոնով մենք դեպի հաղթական աբակա ընթացող ազգ ենք։ Եվ այժմ սա խորախորհուրդ բահում նոր օրտնված Սրփալույս Միրոնին առջև ձունգի քալով եմ մեր ժողովրդի աշխարհացրիվ զավակներում աղոտներում թարգմանը լալով աղոտքս կվերարակեմ Արաստված ըսելով Ով դեր, թող այս Միրոնը երկնային օրհնությամբ շաղախե մեր ժողովրդի զավակներուն կյանքի օրերը, մեր մտածումներն ու գործերը։ Թող այս Միրոնը սրբություն ցողե տեսանելի ու անդեսանելի մեղքերով լեցում մեր կյանքին վրա։ Թող այս Միրոնի օձումով մեր մանուկներուն կյանքը Սուրբ Հոգվոյ շնորհներով ծաղկի, մեր հոգևոր մշակները գոչումի խոր գիտակցությամբ կատարեն իրենց Քրիստոսադուր արակելությունը, մեր եկեղեցիները պայծառանան հավատացյալներու աղոթքով ու մասնակցությամբ։ Թող այս Միրոնի հպումով հիվանդները բուժվին, չարիքները հերանան ու չարերը բարդվին։ Թող այս Միրոնը լուսավորե մեր կյանքի խավար երկինքը ու մոլոր ճամփաները։ Թող այս Միրոնը սրբե մեր հոգիները, մաքրե մեր սրդերը եւ օրհնե մեր կյանքը։ Թող այս Միրոնը, ով դեր, համախմբե Հայաստանի, Արցախի եւ Սպյուրքի մեր ժողովրդի զավակները, մեկ ազգի, մեկ հայրենիքի եւ մեր ժողովրդի քերակույն ու ընդհանրական արժեքներու շուրջ մեր պատմության այս ճակատագրական հանգրվանին։ Թող այս Սրփալույս Միրոնը թառնա հավերժախոս աղբյուր երկնային հարիքներու հոգևոր վերածննդյան, ազգային միասնության եւ հավերժախաղ հայության աժմ եւ միշտ եւ ավիդյանս հավիդենից ամեն։ Եվ ևս հաղաղության հոս դեր աղաչեսում, ընկալքեց հոյ եվ ողորմյա օր, մեզ
zarjaniere ov vogormatser ais pahun ku nerkayutyanat kangnelu azgast marminov yev makur hokiyov sagmos yerkelu kezi makur ortutyan hez hokiyov yev anpator zgayaranknerov Եվ մեր բերան են ուլեզուն, հարաբանության քնար թող դառնան, ինչպես որ մեր հոգիի պարանոցը քո դիմացդ կխոնարեցնենք, և աշխարհեն քեզի երկին կհասցնենք մեր հարաբանությունները իբրև ընծաղ, որպեսզի մեր աղոթքը հոգևոր թևերով բարձրանա, Ku paravor parki barzunkin, ye mer hansank nerun kavutyun, u mehkerun nerun stanan kezme, ayjem ye misht ye havityanas havitenits amen. Urakhatur mezder. Ku anantsagan yev anvaghchan urakhutyamp vorpesi ku ach gogmut ganknats kardutnerun het miasin park ver araken kezi yev paravor u baydar tsaynov kez tavanink vorov tebi mez gkhonari meg astvadutyunut ov mer derin u astvadze Մեզ գադարելաբես աստվածությանդ գաբքը գադարողներ դարձուր մարդասեր դեր թուն որ բոլոր անգադարությունները գադարելության հասնողն ես որբեսի այս մարմիններն դուրս կան հոգևոր դարձած եկրեն քեզի գուքան եկնավոր դարձած եւ արժանի օլան մեր յանքի բոլոր օրերուն Հրեշտակներուն հետ հարապանություն ես սուր ծերոպեներուն հետ ալելույա երկելու կեզի, ով մեր դերը և աստվածը հավիդյան։ Քրիստոս մեր աստվածը, որի թեև անուշ փույր կանչից քեզի հավատացող և քու սիրովդ բռնված մարդոց սրդերուն մեջ, թուն ով մարդասեր քեզի օթևան և բնակարան դարձուր մեզ և արժանի է, որ մեր բոլոր սկայարանքներով և ամբողջ հոգիով քեզի ծառայենք մեր կյանքի բոլոր օրերուն Հավիդյան Դեր մեզ քո աստվածային բարգևներուդ անուշ փուրմունքով լեցուր քո սուրբ հոգիդ շնոր կղրգե մեզի և մեզ հաղորդագիս դարձուր քո բարգիդ ուրախության քո ներկայությանդ կանգնեցուր մեզ մաքուր և անփից Եվ քեզի ընձայված կորձերով զարդարված, որպեսզի աստվածությունը ճաշտվի մեզ հետ, ով մեր դերը և աստվածը Հավիդյան։ Քրիստոս աստված մեր, որ աստվածային օծությունը կբարգեւես մեզի, Սրբե մեզ քու սրբությամբ և հաղորդագից դարձուր սուրբ հոգիիդ բարգևներուն, որպեսզի այս սուրբ միրոնին գարգավորությունը իր լրումին հասնի, ով դեր մեր և աստված մեր Հավիդյանս։ And now we invite His Holiness Ignatius Afrem II, Patriarch of the Universal Syriac Orthodox Church,
to greet our pious people on this joyful and gracious occasion. شمابو وبرو روحو قديشو حضالوهو شريرو أمين. Your Holiness, dear brother in Christ, Aram Catholicos of the great house of Kilikia, Your Eminences, very reverend fathers, dear sisters and brothers in Christ, I stand with all of you with great spiritual joy, but also with a great sense of awe as we witness a divine act where the Holy Spirit, through Your Holiness and Your Eminence's intercessions and prayers, comes, descends upon this simple oil and transforms it into Holy Murun. Holy Murun, through which churches, sanctuaries, but also people are consecrated to God. At this moment, Your Holiness, I feel I'm here in honor of our forefathers from both churches who came together countless times as bishops tending to the flock of God entrusted to them, as teachers and scholars of the Holy Church, defining our faith and defending it, and as patriarchs, Catholicos, side by side, praising God and working for their people during very difficult times in the history of our churches. But I'm especially inspired today by the great witness that our forefathers and mothers bear to their faith in the Lord Jesus Christ. Throughout the history of Christianity, but especially during the great genocide of the Armenians and the Syriacs, Seyfo. At that time, many newly born children were not able to be baptized and receive the Holy Mirun. They were offered sacrifice by the enemies of faith to fulfill their thirst, but for us to glorify our God. And many other children were born on the way to the deserts when their mothers were carrying them in their wombs. They were born on the road and there was no Holy Mirun to be baptized. All these children were baptized and chrismated by their blood and the blood of their mothers and sisters. Yes, at many times we did not have this blessed occasion to get together and to celebrate the consecration of Holy Mirun, not even to administer Holy Mirun. But we had our faith nevertheless, which led us throughout our history, led our people, despite the many difficulties they were facing. Today, Your Holiness, I'm truly grateful to God for giving me this opportunity to be with you as you consecrate this Holy Mirun. And I'm grateful to Your Holiness for inviting me
to be with you, to witness once again to the one faith that we share and the one fate that awaits us all, whether here in the Middle East or throughout the world. We come together at a very crucial time when the world is plagued with wars, famines. We hope and pray that the consecration of those holy Mirun is a sign for our broken world, a sign of hope that we will overcome evil and death. We will enjoy peace, heavenly peace. I ask the Lord Almighty to bless through this Holy Mirun and the consecration of this Holy Mirun, our brothers and sisters of the Armenian Church. In fact, the entire world, and to give us always the courage to confess our faith and to celebrate our feasts through the intercession of our Holy Mother, the Mother of our God, and of all the saints. Thank you. Զարդարեմ ես դեր անգողոպտելի զարդով, ու հարսանիքի տսկեստովը և զվարդացուր մեզ զաղագազարդ ուրախությամբը։ Մեզի համար քաղցր և անուշ փուրմում կեղիր, մեզ հու աստվածային ուրախությանդ առաջնորդելով։ Արժանի արե, որ իմ աստուն և սուրբ գույսերունդ լույսի պես փայլինք, հու սուրբ հրամանովդ պատրաստ լանք տեսնելու հու ամենապարավոր դեսքդ, և քեզ սիրողներուն հետ միասին ժառանգեդ հու կողմեդ պատրաստված արքայությունը, ով Քրիստոս մեր Աստվածը հավիտյան, ամեն։ Զվարճացուր և ուրախացուր մեզ, Քրիստոս, ճշմարիտ քեզա, հու անյութական անուշ փուրմունքովդ, և մեզ երևելի ու պայծառ թարցուր աստվածային լույսովդ, որ որևէ միտք է հասողության է վեր է։ Քո աստվածային անուշապույր յուղիդ օձումով աներևութաբես օձ է մեր բոլոր ըսկայրանքները, և մեզ բոլորս արժանի արե, որ այս սուրբ օձումով պայծառանանք և անուշապույր երևինք կուտիմացըդ, և պարկ ու բադիվ ընձայեն քեզի, հորը և սուրբ հոգին հետ միասին հավիտյան։ Անպծություն և սրբություն դուր մեզի, և ամեն տեսակի հոգևոր գործերումը դե մեր անձերը, ով դեր մեր Աստվածը, մեզ լիացուր քու անուշ փույրովդ, գադարյալ օրհնության և պայծառացուր մեզ քահանայական և մարգարեական օծումով, որպեսզի քու կամքիդ համաձայն քահանայագործենք և քու պատկանները թրջագենք։ Այս սուրբ օծումով լուսավոր է ու պայծառացուր մեզ, որպեսզի արքայությանդ մեջ անվախճան կյանքով նորոգվինք, և շնորհե մեզի, որ սուրբ հրեշտակներուդ հետ միասին ուրախանանք ու ծնձանք, և բոլոր երկնային զորքերուն հետ միասին միշտ փառավորենք քեզ, Հայրդ, որդիդ և սուրբ հոգիդ հավիտյան։ And now we invite Chargé d'Affaires, the After Apostolic Nunciature in Lebanon, Monsignor Giuseppe Francone, to read the message of His Holiness Pope Francis on this joyful and gracious occasion.
Holiness, on the occasion of the blessing of the Holy Mirror, which you celebrate in Anteliaso on Friday, the 1st of July 2022, I am pleased to convey to Your Holiness the heartfelt greetings and prayerful best wishes of His Holiness Pope Francis. In this most important event in the liturgical life of the Armenian Church, Pope Francis assures Your Holiness and the entire Armenian Catholicate of Cilicia of his spiritual closeness. Together with Your Holiness, with the bishops, the clergy, and all faithful members of the Armenian Catholicate of Cilicia, the Holy Father joins you in praying that the Paraclete may consecrate the Holy Mirror with his sanctifying presence, and that all anointed with it may be the aroma of Christ. I personally give thanks to God for the friendly relations that have been established between the Catholic Church and the Armenian Catholicate of Cilicia, and pray that they may be further deepened and developed. May the Holy Spirit continue to lead and inspire us on our journey towards the full communion for which Christ prayed. With these sentiments, I renew the prayerful greeting of Pope Francis, who extends to Your Holiness a fraternal embrace. Yours sincerely in the Lord, Kurt Cardinal Koch. Ով մեր դերն ու փրկիչը Հիսուս Քրիստոս, որ մեր բոլորին համար մարմնացար և քու գադարելութեն հետ ձագեցիր մեր հոգիներու մեջ, գադարյալ միրոն անվանեցար և մեզի համար գամավորապար խոնարեցար, այս բահուն Սուրբ Հոգիիդ բարի բարգևները ձագե մեր սիրտերու մեջ և մեզ հաղորդագից դարձուր Կու Սուրբ Պարգևներուդ, որովհետև տուն ինքդես ամպից մաքուր և անաղարտ միրոնը, որ դեպաբես կպուրես մեր և Սուրբերուդ հոգիներու մեջ, անտատրում պարապանություն գվայելենք քեզի, այժմ և միշտ և հավիդյանս հավիդենից ամեն։ Alleluia, Alleluia, Hozer Yugovs Kolochim, Pajakov Orbes Anabagar Petsoitzis. Խաղաղություն, ամենեցում։ Շուրջս
Եվ պատվիրյած լոցա, զիմինչ պարձեն իջանաբար, բայց միայն կավազան, մի բարկ, մի հաց, մի բլինց իկոդիս, այլ ականել հողաթապս, եվ մի ըզգենուցուկ ասե երկուս բարեկոդս, Եվ ասերց նոսա, հորդուն մդանից եք, անտեն օթևանս գալ չի, մինչև ելանից եք անդի, եվ որ ոչ նգալցի ասես, եվ ոչ լվից ենցես, որ ժամ ելանից եք անդի, թոթապես չի գսպոշի ոդից ծերոց, Իվը գայություն նոցա, Եվ ելյան կարոզե ինզի աբաշխարեսեն, Եվ տևս պազումս հանեին, Եվ ոձանեին յուղովս պազում հիվանդս, Եվ բժշկեին աս նոսա։ Հաչիվս աղաչես սուկս դեր, զիսովավ պրգեսես մեզի մեղաց, և գեցուսես շնորի ողորմության իրո, ամենագալ դերածված մեր գեցո և ողորմյա։ Ալա վան դսեց սերեմոնի, կի է ըն էվենման սպրիտուել ունիկ է էկսեպցիոնել դան լա վի էրը թեմվանիաժ de l'Église arménienne, je voudrais exprimer mes remerciements profonds à sa sainteté le pape Francis, à sa sainteté le patriarche Ignatios Afram, à sa sainteté le catholicos Karekin, à Béatitude, éminence et excellence. En effet, vos messages et votre présence parmi nous est une expression concrète et éloquente notre engagement commun pour l'unité chrétienne. Encore une fois, un grand merci à nos frères spirituels. Barpanich, Yevhus Havadatselots, Christos Asvatsmer, Baya, Barpania, Yev Ortnia, Zaskas Հայոց, ի Հայաստան, Արցախ, լիպանան, եվ սպյուրս աշխարհի, եվ զեգեղեցիս Հայոց, ընդովանյավ Սուրբ եվ պատվական խաչիվքով ի խաղաղության, պրգյա հերևելի եվ հաներևույթ թշտամբույն, Արժանավորյա քողության պարավորել սկեզ, ընդհոր և ընդհոգույց սրբո, աժմ և միշտ և ավիդյանս հավիդենից ամեն։ Yeah.
օրդնյալ եղերուկ, իշնորհած Սուրբ Հոգուն, երթայք խաղաղությամբ եւ դեր Հիսուս Քրիստոս եղիցի ընձեզ եւ ընդ ամենեսյանդ, ամեն։ Thank you.